Ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը որոշել է երաշխավորություն ներկայացնել, որպեսզի փոխվի Ալեն Սիմոնյանի եղբոր կնոջ Սիներջի ընկերության տնօրենի եւ ընկերության մեկ այլ աշխատակցի խափանման միջոց կալանքը։ ԿՊԱ-ականները այսօր խորհրդարանում հաստատել են տեղեկությունը, որ որոշումը կայացվել է խմբակցության փակնիստում։ Ինչպես հայտնել են ավելի վաղ, Սիներջի ընկերությունը, որի 3 աշխատակիցները այդ թվում ընկերության ղեկավարը կալանավորված են, հայտարարություն է տարածել, որով պահանջում է իր աշխատակիցների նկատմամբ կիրառել օրենքով սահմանված ավելի մեղմ խափանման միջոց։ Կոռուպցիոն գործով հունվարի վերջին ձերբակալվել էին Էկոնոմիկայի փոխնախարարը, ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի եղբոր կինը Անի Գևորքյանը, որն աշխատել է Սիներջի ընկերությունում, այդ ընկերության ղեկավար Աշոտ Հովանիսյանը, աշխատակից Լիլի Մկրյանը եւ ուրիշներ։ Սիներջիի 3 ներկայացուցիչների նկատմամբ խափանման միջոց էր ընտրվել կալանավորումը, իսկ Էկոնոմիկայի փոխնախարարի նկատմամբ կիրառվել էր տնային կալանք։